Էսեն սկյուրիկներով տունն ա, Ձորաղբյուր գյուղում, Մոսկվայի Ռուբլյովկի տպավորությունն ա, եղևնիներով շրջապատված, այսպես ծառերով փողոցով գալիս եք, եռահարկ, զրոյական, տյոպլի պոլը քաշած, 311 մետր աբլիցով կարած, բետոնից 1100 մետր հողով, գեղեցիկ առանձնատուն, Երևանից մի քանի կիլոմետր հեռավորության վրա, ֆուտբոլի ֆեդերացիայի հարևանությամբ։ Էս էլ տան ճակատը։ 299 000 դոլարով 311 քառակուսի հող, տուն կներեք, 1100 մետր հող։ Ջուրը, գազը, հոսանքը, ամեն ինչ կա, կոյուղին էլ կա։ Ստեղ էլ 6 հատ ավտոյի կայանելու տեղ։ Տան ճակատային մասն եմ նկարում, տեսեք, գեղեցիկ դիզայնով մտնում ենք տան ներսը։ Առաջին հարկում ունենք ձախ կողմում հյուրասենյակ, աջ կողմում առանձնացված խոհանոց, տյոպլի պոլի տրվեք երևում ա։ Սանհանգույց լոգասենյակ, տուֆից շարած տուն ա և ննջասենյակ։ Բարձրանամ երկրորդ հարկ։ Երկրորդ հարկի աստիճանավանդակներեն երկու հատ բաց պատշգամբ ունենք, երեք ննջասենյակ, երկրորդ բաց պատշգամբը, առաջին շատ մեծ ննջասենյակը, երկրորդ ննջասենյակը և երրորդ ննջասենյակը։ Էս զրոյական հարկն ա, որ դուրս ենք գալիս հենց բակային հատված, շատ մեծ գեղեցիկ տեսարանով։ Էստեղ ունենք երկու հատ մեծ սրահ,